Անվարչապետ, հարցս ուղում եմ ձեզ հունիսի 6-ին կառավարության նիստից առաջ դուք հայտարարեցիք, որ այդ մարդիկ հիբրիդային պատերազմ են հայտարել Հայաստանի դեմ և նրանց անուն ազգանունները հայտնի են, հանձնարարեցիք նաև ոստիկանապետին և ազգային անվտանգության ծառայության տնօրենին, որպեսի ուրեմն կոշտ արձագանքեն նրանց գործողություններին, ցանկանում եմ նախ պարզաբանեք, թե ինչ նկատի ունեք հիբրիդային պատերազմ ասելով և այս դեպքում ինչ եք նկատի ունեցել և արդյոք գոհ եք ուժայինների աշխատանքից և այն հանձնարարականից, որ դուք եք տվել, և շատ ավելի կարևոր հարց կապված Արցախյան կարգավորման հետ, վաղը Միացյալ Նահանգներում սպասվում է մեր երկրի արտգործնախարարի հանդիպումը Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ, և չնայած լավատեսական այսպես վերջին շրջանի մտնոլորտին, որ գալիս էր առավելապես մեր կողմից, ձեր կողմից անձնապես, սահմանի երկայնքով կա լարվածություն և մենք զոհեր ենք ունեցել, երկու զոհ ենք ունեցել, պանվարճապետ, այս իմաստով ուզում եմ ձեր պատկերացումները կարգավորման ուղությամբ, ինչպես եք պատկերացնում։ Վարճապետ Նիկոլ Փաշինյան։ Նախ ուզում եմ, կարծում եմ մեր բոլորիս խորը կսկիցը հարտահայտել ձոհերի կապակցությամբ և ցավակցել մեր զինվորների, հարազատներին, մտերիմներին, մեզ բոլորիս։ Ես լավատեսական տրամադրություն հաղորդելիս Ղարաբաղի հարցի կարգավորման ինչ չեմ հիշում անկեղծ ասած, որովհետև ես ընդհակառակը միշտ ասել եմ, որ չպետք է մոռանալ, որ պատերազմը չի ավարտված և այն ցանկացած պահի կարող է բռնկվել և կարող է իրավիճակի լարում լինել, և գիտեք, ինձ համար ակնհայտ է, որ Ադրբեջանը պարզապես ցանկանում է գիրառել այն նույն գործիքը, ինչը երկար ժամանակ գիրառել է, այսինքն փորձանել Ղարաբաղի հարցի կարգավորումը դուրս բերել կառուցողական բանակցային հունից, և այս գործիքը Ադրբեջանը երկար ժամանակ կիրառում է, և Հայաստանը պետք է դիմակայի այդ գործիքին, նաև զինված ուժերի պատրաստակամության մակարդակը բարձրացնելով, և մեզ համար հստակ է դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը պատերազմ չեն ուզում, իհարկե, բայց պատերազմի սպառնալիքով որևէ մեկը չի կարող Արցախի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետությանը վախեցնել։ Սա շատ կարևոր արձանագրում է, և նաև կարծում եմ, որ վերջին շրջանի իրադարձությունների ֆոնին, երբ որ կար բանավեճ հայկական կողմի և ադրբեջանական կողմի միջև, թե ովքեր և ինչպես են խախտել հրադադարի ռեժիմը, և մենք այդ կապակցությամբ ունենք նաև փաստեր, և կարծում եմ, որ այդ բանավեճը, այդ քննարկումը առաջ է բերում իսկապես հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության մեխանիզմի անհրաժեշտության հարցը, նախադասությունը կեսից կորցրի, չգիտեմ ոնց ձևակերպեց։ Եվ մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, ինչ որ նախկինում արտահայտել ենք, եթե արձագանքեք, ես կշարունակեմ իմ պատասխանը։ Արձագանքեք։ Միացրեք երրորդ խոսափողը։ Նաև ձեր հանդիպումներից հետո Վիենայի
հանդիպումից, նաև մեր արտգործնախարարի նախարարների, Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումների, այսպես ամփոփիչ հայտարարություններում կար այդպիսի լավատեսություն, եւ ես առավելապես հղում եմ անում այդ տեքստերին, եւ կուզեմ, որպեսի ձեր ամփոփիչ այսպես պատասխանում խոսենք առավելապես ոնց է գնահատում մեր դիվանագիտական ջանքերը, ոչ թե պաշտպանական, որտեղ կարծում եմ այդ մասով մենք անում ենք առավելագույնը, արդյոք անում ենք առավելագույնը մյուս ճակատում, որտեղ սա թերևս ավելի կարևոր եւ հիմնական է այս փուլում։ Գիտեք, ես ձեզ ասեմ հետեւյալը, Ղարաբաղի հարցը այնպիսի հարց է, որ իրեն պետք է դիտարկել լայն կոնտեքստում, որովհետև իրեն առանձին դիտարկելը և փոքր մասշտաբով նայելը միշտ կբերի սխալ հետևությունների։ Հայաստանի Հանրապետությունը այս առումով բանակցային գործընթացում իր դիվանագիտական ջանքերը շարունակում է։ Մարտի 12-ին Ստեփանակերտում հռչակված սկզբունքների շրջանակներում, իսկ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ մեր դիվանագիտական ջանքերը վերջին շրջանի որոշ ուղություններով եղել են շատ արդյունավետ և կոնկրետ արդյունքներ են բերել։ Ես այսօր ձեռնպահ կմնամ այդ կոնկրետ արդյունքների մասին խոսել, բայց ես կարծում եմ, որ մեր դիվանագիտությունը սկսում է ավելի ու ավելի արդյունավետ լինել։ Շնորհակալ եմ։ Հիբրիդային պատերազմի մասին չհասցրեցի պատասխանել։ Ժամանակը սպառվեց։ Տաթևիկ Հայրապետյան, երկրորդ խոսափող։